Ես 6 դեպքով դիմել եմ դատարան լրատվամիջոցներից պահանջելով ինձ զրպարտելու համար, պահանջելով վնասի փոխհատուցում եւ ցանկանում եմ այս 6 դեպքերը առանձին-առանձին ներկայացնել եւ հիմնավորել, թե որը ինչու եմ, որ դեպքում ինչու եմ ներկայացրել եւ միջև դա ուզում եմ ասել, որ բազմաթիվ են մի քանի հարյուրավոր նման դեպքեր կար, որոնցով արժեր եւ կարելի էր դիմել դատարան, բայց ես ընդհանրապես վերջերս եմ սկսել նման կերպ մտածել եւ նման միտք ունենալ, որովհետեւ միջև դա մտածել եմ, որ սա ուղղորդված չէ եւ որը ժամանակ հետո կանցնի եւ չեմ ուզեցել գրքերը թեժացնելու համար դիմել դատարան, բայց տեսնելով, որ այլ տարբերակ չկա, դիմել եմ այս քայլին։ Եվ այսպես առաջի դեպքով ասեմ, newspress.am կայքը նման հոդված է հրապարակել, որում ես եմ կարմիր Mercedes-Benz Magnus-ի մեքենայով եւ հոդվածի վերնագրել են հետեւյալ կերպ. Հայտնի է, թե ով է Հայկ Սարգսյանին նվիրել թանկարժեք մեքենան եւ ինչի համար։ Հոդվածի բովանդակությունը ասեմ, հոդվածում նշվում է, որ ես օրենսդրական իմ գործունեությամբ պաշտպանել եմ Goodwin ընկերության շահերը եւ Goodwin ընկերության սեփականատերը ինձ նվիրել է 150 000 դոլար արժեությամբ մեքենա։ Goodwin-ի գործունեության հետ կապված իմ բոլոր քննարկումները եւ բոլոր իմ փաստարկները եւ ոչ միայն Goodwin-ի, այլ վիճակախաղերի հետ կապված ես մանրամասն ներկայացրել եմ հանձնաժողովի նիստերի ժամանակ եւ բուրըն քննարկումներ են եղել բաց մամուլի ներկայությամբ եւ իմ տեսակետները հայտնի են, չնայած դրա մասին առաջիկայում հնարավոր է նույնպես անդրադառնամ, ինչեւե որևէ նման նախսա վարկաբեկում է ինձ որպես падգամավորի, ով ընտրվել է Թավշյա հեղափոխությունից հետո, ով չէր կարող որևէ նման կոռուպցիոն սկանդալի մեջ հայտնվել, հա, եւ սրանով արտահայտում են ոչ միայն ինձ, այլ նաեւ իմ քաղաքական թիմին, եւ այս պատճառով ես որոշել եմ դիմել դատարան, իսկ կարմիր մեքենայի մասով նշեմ, որ այս մեքենան պատկանում է Ռուսաստանում բնակվող իմ ընկերոջը, ով դեռևս պատմանի տարիքում մեկնել է արտագնա աշխատանքի եւ այնտեղ զրոյից հաջողությունների է հասել։ Եվ հաջողությունները հաստելուց հետո նա չի մոռանում իր հայրենիքին եւ ապրիլյան պատերազմի ժամանակ նա անձամբ վերադարձել է Հայաստան, մեկնել է ռազմաճակատ եւ իր նպաստն է բերել, թե անձնական իր ներկայությամբ սահմանում եւ թե խոշոր գումարներով օգնելով մեր զինված ուժերին։ Եվ ես հպարտեմ, որ ունեմ նման ընկեր, այո, կարող է ճիշտ չընկալվել նման ընկերոջ մեքենա վարելը, դա նույնպես կարճ մեքենաբան եմ, ես այդ մեքենան վարել եմ ընդամենը 10 րոպե առավելագույնը եւ այդ մեքենան պետք է գնա Ռուսաստանի Դաշնություն, նա իր հետ վերել էր մեքենան, որպեսզի վարեր Հայաստանում եւ այնուհետեւ վերադարձրել է, մեկնել է Ռուսաստան եւ մեքենան իր հետ տարել է։ Սա այս մեքենայի հետ կապված եւ Goodwin-ի հետ կապված այս մեքենայի մասով, եւ ես գտնում եմ, որ ճիշտ եմ արել, որ դիմել եմ դատարան, որովհետեւ մեր բազմաթիվ քաղաքացիներ, ես ինձ դնելով մեր քաղաքացիների տեղը, ես կարող եմ նույնպես հավատալ, որ իմ падգամավորը, ում ես ընտրել եմ, կամ այն падգամավորը, ով ընտրվել է իմ հեղափոխությանը բերած ներդրումի շնորհիվ, իրավունք չունի նման շռայլ նվեր ստանալու եւ մտնելու կոռուպցիոն սխեմայի մեջ, բնականաբար ես կիսում եմ այդ կարծիքները եւ դատի եմ տվել, որպեսզի բոլորին ապացուցեմ, որ սա ծերպարտություն է եւ որևէ կապ չունի իմ հետ։ Հաջորդը նույնպես նույն կայքն է, նման հոդված է հրապարակել, որտեղ ինձ վերնագիրը կարդամ. հերթական թանկարժեք նվերը 20 միլիոն դրամ արժեղությամբ հեռախոս համար Հայկ Սարգսյանին։ Այս հոդվածը նրա մասին է, որ 033 կոդով 000000 բջջային համարը նվիրել են ինձ, նվիրել է Մալացա Սեբաստիա նախկին վարչական շրջանի ղեկավարը։ Ցանկանում եմ նշել, որ տվյալ անձին չեմ ճանաչում, երբևէ որևէ շփում չեմ ունեցել, չեմ հանդիպել, որևէ հեռախոսազանգ անգամ նրա հետ չեմ ունեցել, եւ այս հոդվածը նույնպես ծերից ծեր սուտ է եւ ապատեգեկատվություն է, եւ նույնպես դիմել եմ դատարան, որպեսզի իմ ընտրողները եւ իմ հայրենակիցները նույնպես համոզվեն, որ ես որևէ կապ չունեմ եւ սա ուղղված է։ Չէ, հրապարակումը ամբողջությամբ է սուտ։ Ես ոչ նման հեռախոսը համար եմ գնել, ոչ առաջ անգամ եմ լսել նախ, որ 33 կոդով հեռախոսը համար է դուս եկել, եւ ընդհանրապես ծերիցս ոնց որ իմացել եմ ամբուլից, ոնց որ դուք կամ մեր բազմաթիվ քաղաքացին։ Հաջորդը հրապարակի այս հոդվածն է,
կարդամ վերնագիրը, խորհրդարանում Նյուշ Մայսը հայտնվել։ Խոսքը իմ մասին է, ես եմ խորհրդարանի Նյուշ Մայսը, եթե չեք ճանաչում, ծանոթացեք։ Ու հոդվածում հրապարակը ինձ անվանում է ամենաօդիոս պատգամավորը։ Կարծում եմ դուք այդ կարծիքը չեք կիսում։ Ու ինձ անվանում է, ու ասում է, որ խորհրդարանում արդեն ինձ անվանում են Նյուշ Մայս, ու հրապարակն է ինձ այդպես կոչում և այդպես պիտակավորում։ Եվ հոդվածի մեջ ինձ մասնավորապես մեղադրում է վերահսկողական ծառայությունում վերջերս հարուցված քրեական գործի դիալեզի հետ կապված դերակատարում ունենալու մեջ։ Ցանկանում եմ նշել, որ այդ քրեական գործը սկսել է և իր ողջ ընթացքը ծավալել է, երբ ես այլևս վերահսկողական ծառայությունում չէի աշխատում և աշխատում եմ ազգային ժողովում որպես պատգամավոր և որևէ առնչություն չեմ ունեցել։ Քրեական գործի մանրամասները, եթե տեսնեք, բոլոր ամսաթվերը սկսում են այն ժամանակից սկսած, երբ ես այլևս չեմ զբաղեցրել վերահսկողական ծառայության պերիտեակալի պաշտոնը։ Եվ ասեմ նաև, որ այդ երկու վարչությունները, ովքեր ներգրավված են այս քրեական գործում, չեն եղել իմ գորացիայի տակ, այսինքն որևէ առնչություն չեն ունեցել իմ հետ։ Եվ նաև այդ տղաները, ովքեր ձերբակալվել են կամ ում նկատմամբ մեղադրանքի առաջադրվել, ես նրանց չեմ ճանաչել և վերահսկողությունում էլ առանձնապես շփում չեմ ունեցել, մի քանի անգամ տեսել եմ միջանցքներին։ Հաջորդը նույնպես հրապարակն է։ Վերնագիրը կարդա, պատգամավոր Հայկ Սարգսյանը դեբոշ է սարքել Երևան-Մոսկվա ինքնաթիռում։ Եվ խնդրում եմ ուշադրություն դարձրեք տեքստին։ Նիկոլ Փաշինյանի երբեմնի ախրանիկ, այժմ իմ քայլի խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը, ում արդեն հասցրել ենք ընկել Նյուշ Մայս, այսինքն ինքը ինձ մի հոդվածում ասում է խորհրդարանում Նյուշ Մայս է հայտնվել, հետո հաջորդ հոդվածում արդեն ասում է, ով արդեն հայտնի է Նյուշ Մայս, այսինքն իր ասածը արդեն վերագրում է, որ արդեն բոլորը դեմ են ասում։ Նախ ես ինքնաթիռի մասին կարճ ասեմ, այո, ես եղել եմ ինքնաթիռում, մեկնել եմ Մոսկվա և նույն ինքնաթիռում եղել է նաև նախկին Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը, բայց մենք որևէ խոսակցություն իրար հետ չենք ունեցել և դրա մասին նաև հայտնել է նախկին մարզպետ Վահե Հակոբյանը, ասել է, որ այո, Հայկ Սարգսյանը եղել է նույն ինքնաթիռում, բայց ես որևէ կոնֆլիկտ, որևէ խնդիր իրար չեմ ունեցել, ես նրան անգամ չեմ բարևել, նա ինձ չի բարևել, մենք որևէ խոսակցություն չենք ունեցել, իրար չենք դիպչել, իրար չենք հրել, իրար չենք նայել, մի խոսքով որևէ խնդիր, որևէ դեբոշ չի եղել, որևէ անգամ խոսակցություն չի եղել, որ ասենք խոսակցությունը կարող են մեկնաբանել որպես դեբոշ, սա նույնպես նպատակ ունի արատավորելու իմ բարի համբավը և նաև այստեղ հնչող այն խոսակցությունները, օրինակ, ինչը նշանակում Նիկոլ Փաշինյանի երբեմնի ախրանիկ պատգամավոր Հայկ Սարգսյանը, ներողություն եմ խնդրում, ինչը նշանակում ախրանիկ, ինչու է հրապարակը ինձ անվանում ախրանիկ պատգամավոր կամ հաճախ շիշ բռնող։ Դուք բոլորով մասնակցել եք հեղափոխությանը և հավանաբար հաճախ մենք իրար ականատ, իրար հետ լուսաբանել եք, իրար… Ես սա ձեր հարցերին կպատասխանեմ, այդպես տպավորվելու… Նախ ասեմ, որ հեղափոխության ամբողջ ընթացքում, այո, ես եղել եմ Նիկոլ Փաշինյանի կողքին և միջև հեղափոխություն եմ ես եղել իր կողքին, եղել եմ նաև 2017 թվականի ամբողջ խորհրդարանական ընտրությունների ժամանակ և 2017 թվականի ամբողջ ավականու Երևան քաղաքի ավականու ընտրությունների ժամանակ և եթե կադրերը դուք տեսնեք, ամբողջ ընթացքում ես եղել եմ իմ կողքին, դա չի նշանակի, որ ես եղել եմ իր ախրանիկը, ես այո եղել եմ ընտրությունների ժամանակ, եղել եմ երկդաշինքի նախընտրական շտաբի պետը և կարգավորել եմ մի շարք տեխնիկական և ոչ տեխնիկական հարցեր և ամբողջ հեղափոխության ընթացքում նույնպես եղել եմ իր կողքին, կարգավորելով մի շարք տեխնիկական հարցեր, կապված փողոցները փակելու հետ, կապված անվտանգության հետ, այո, կապված բարձրախոս տեղադրելու չտեղադրելու հետ, կապված հոսանք հայթայթելու չհայթայթելու հետ, կապված բոլոր հարցերի հետ կապված ես եղել եմ իր կողքին և աշխատել եմ իմ առավելագույնը նպաստ բերել հեղափոխության կայացմանը և դա արել եմ ազնվիրաբար առանց որևէ գումարի, ասեմ հակառակը ես եմ իմ գրպանից գումար ծախսել, ինչպես մեր թիմի բոլոր անդամները և մենք ենք ֆինանսավորել մեր միջոցներով հեղափոխությունը և նաև հետագայում մեր քաղաքացիների կողմից հանգանակությունների միջոցով։ Եվ ես ինչու եմ ես այս արտահայտությունից վիրավորված, որովհետև հեղափոխության ընթացքում, երբ ես տնից դուրս էի գալիս և պետք է գնայի
Նիկոլ Փաշինյանի հետևից եւ մենք միասին պետք է սկսենք շրջել ամեն օր տնից դուրս գալուց ես հաջողություն եմ անում իմ ծնողներին եւ չեմ մտածում ես այդ օրը տուն կվերադառնամ թե ինձ կբերեն իմ տուն հաջորդ օր օրինակ եւ նախադեպը մենք ունեինք 2008 թվականի նա մարտի 1-ը եւ մենք ունեցանք 10 զոհ եւ մեր քաղաքացիներին քաղաքի կենտրոնում գնդակահարեցին նույն իշխանությունները եւ կար մեծ մեծ կարծիք կար եւ բոլորը նման կարծիք ունեն որ այդ դեպքերը հնարավոր են կրկնվել որովհետեւ վճռագործության պատասխանատուները պատասխանատվության չեն ենթարկվել եւ այս պարագայում ինձ անվանել ախրանիկ պատգամավոր եւ անվանել որ ես զուտ այդ ծառայության համար եմ հայտնվել խորհրդարանում ճիշտ չէ եւ կոռեկտ չէ եւ նույնպես վարկաբեկում է ինձ եւ նաեւ նյուշմայս անվանելու համար եւ նաեւ զրպարտող հոդված հրապարակելու համար ես այս հոդվածով նույնպես դիմել եմ դատարան իրավունք թերթն է հաջորդը այս հոդվածն է հրապարակել վերնագիրը կարդամ Դավիթ Սանասյանի դեմ ողջ փաթեթը ԱԱՑ-ին է հասել Հայկ Սարգսյանի թեթև ձեռքով Հոդվածի մասին կարճ ասեմ, որ հոդվածում ասվում է, որ իբրև վերահսկողության ծառայության նախկին պետը հասել է իմ հոր նախկինում կատարած հանցագործություններին, այդ պատճառով ես իր դեմ գործ եմ կազմել եւ դտվել եմ ազգային անվտանգության ծառայությանը, այս տեղեկատվությունը ծայրից ծայր նույնպես սուտ է, նման բան չի եղել եւ դա կարող է հերքել եւ պետք է հերքի նաեւ նախկին ծառայության պետ Դավիթ Սանասյանը, նման բան չէ կարող լինել եւ ուզում եմ քանի որ հաճախ են անդրադառնում նաեւ իմ հորը ուզում եմ մի քանի բառով նշել նաեւ իր կենսագրության մասին հայրս ծնվել է Կրասնասրտկի շրջանում Ճամբարակում դպրոց ավարտել է Գերազանց տեղափոխվել է Երևան իր գործունեությունը ծավալել է Երևանում աշխատել է մի շարք հիմնարկներում 80-ականներին գնել է մեր տունը եւ սկսել է վերակառուցել որտեղ մենք հիմա ապրում ենք եւ այդ ան մասին նույնպես հաճախ խոսում են Եվ ուզում եմ հետևել հայտարարություն անել, եթե որևէ մեկը գտնվի, որ իմ հոր աշխատելու ընթացքում որևէ դրվակ կարող է ասել, որ իմ հայրը անգամ 1000 դրամ որևէ մեկից վերցրել է կամ որևէ նյութական օգուտ է ստացել իր ամբողջ աշխատելու ընթացքում, ես հորս հետ համաձայնեցել եմ այս հայտարարությունը անելուց առաջ, մենք պատրաստ ենք մեր տունը տրամադրել այդ մարդուն։ Եվ ուզում եմ նշել, որ 80-ականներին գնել է։ Ժամանակն է ավարտ, անցնում գնել։ Այո։ Առանց իհարկե հնարավոր է։ Եթե այն ժամանակ էլ մենք իշխանություն չենք զբաղեցրել, որ հնարավոր չէ։ Եթե մենք որևէ, տեսեք, 2003-4 թվականներին ընդդիմադի շարժումների մեջ հայրս մեծ ներդրում է ունեցել եւ այն ժամանակ նախկին իշխանությունների կողմից հետապնդվել է եւ ձերբակալվել է եւ նախկին իշխանությունները բազմիցս փորձել են գետ 1 գործ գտել, ինչի միջոցով հնարավորություն կունենային հորը սպահել կալանքի տակ եւ նաեւ դրանով լուծելով իրենց քաղաքական հաշվի հարդարը եւ որևէ նման գործ չեն հայտնաբերել, այսինքն տարիներով քանդել են հորս ամբողջ կենսագրության ընթացքում բոլոր կառույցներում զբաղեցրած պաշտոններում իր գործունեության բոլոր դրվակները եւ որևէ դեպք չեն հայտնաբերել Եվ մենք 2004 թվականից մինչև 2018 թվականի մայիսը եղել ենք ընդդիմադիր եւ ընդգծված ընդդիմադիր եւ նախկին բոլոր իշխանության ներկայացուցիչները ճանաչել են եւ հորս եւ մեր ընտանիքի անդամներին եւ եթե գետ 1 դրվակ լիներ, որով հնարավոր կլիներ մեր ընտանիքին ճնշել, հետ պահել հեղափոխության մասնակցելուց, նրանք դա համոզված եմ կանեն։ Հաջորդը antifake.am site-ն է։ Այս հոդվածն է հրապարակել Վերնագիրն ինքս կարդամ Արտոնյալ Զարեսարգսյանը որտեղ է ճանապարհային ոստիկանությունը հոդվածը նրա մասին է որ նկարում պատկերված սպիտակ մեքենան իբրև վարում է իմ հայրը եւ այն վարում է առանց պետ համարիչների ուզում եմ նշել որ այս մեքենայի հետ մենք որևէ առնչություն չունենք չենք ճանաչում ես այս մեքենան առաջ անգամ տեսել եմ համացանցի միջոցով նաև մեր ընտանիքի անդամները եւ երբեք մեր ազգականներից որևէ մեկը, մեր ընկերներից որևէ մեկը որևէ առնչություն չունի այս մեքենայի հետ եւ զրպարտել մեզ եւ ասել որ հայրս վարում է առանց պետ համարիչի մեքենա եւ դա օրենքի խախտում է այն դեպքում երբ վարչապետը հայտարարում է որ բոլորը հավասարեն օրենքի առաջ դա զրպարտություն է եւ արատավորում է մեր ընտանիքի բարի ամբավը ինչի համար նույնպես դիմել ենք դատարան ասեմ որ
այս լրատվամիջոցները, ում դեմ հայցերենք ներկայացրել, փորձում են ինքնապաշտպանվել, ասելով, որ այ Հայկ Սարգսյանը նպատակ ունի սրանով փակել մամուլի բերանը և չթողնելով, որպեսզի ազատ մամուլ լինի Հայաստանում, և դրանով կոչանում նաև միանալ և պայքարել Հայկ Սարգսյանի դեմ, և նաև մյուս նորմալ լրատվականներին ասում են, որ այդ տեսեք մեզ խոսքի ազատությունից զրկում են, վաղը դա կան է նաև ձեր նկատմամբ, եկեք պայքարենք այս արատավոր երևույթի դեմ։ Ես ցանկանում եմ նշել, որ շատ բարձր եմ գնահատում մամուլի, ազատ մամուլի դերը Հայաստանի Հանրապետությունում, և շնորհակալություն եմ ուզում հայտնել ազատ մամուլին մեզ մշտապես օգնելու, լուսաբանելու համար, որովհետև անհնար կլիներ Հայաստանում անել Թավշյա ոչ բռնի հեղափոխություն առանց մամուլի ներգրավվածության, որովհետև մենք ամեն վարկյան պաշտպանված էինք այս տեսախցիկներով, որոնք մեզ ամեն պահ ֆիքսում էին, և դրանով նույնպես մենք կարողացանք ներգրավել բազմաթիվ մեր հայրենակիցների։ Ես հիշում եմ, որ երևի ամսի 13-ն էր, մենք քայլում էինք և շատ բազմամարդ չէինք, երևի 2000 հոգի էինք ընդամենը, բայց այդ ընթացքում մեզ մամուլի միջոցով 20000, 30000, 40000 մարդ էր նայում, և դա մեզ հույս էր տալիս, և դա մեզ ներշնչում էր, որ մենք այո, այդ 40000 հայրենակիցներով կեր նայում ենք, կամ 100000 քաղաքացիներ, որ մեզ նայում են, մի օր կմիանան մեզ, և այդպես էլ եղավ։ Եվ այսօր նույնպես ազատ մամուլը շատ կարևոր նշանակություն ունի մեր կյանքում, որովհետև բազմաթիվ պրոբլեմների մասին մենք ինչու՞ չնայev իմանում ենք մամուլից, տեղ-տեղ տեղի ունեցող անարդարությունների մասին ինքնպես իմանում ենք մամուլից, և կարողանում ենք արագ արձագանքել, և նաև մեր կատարած աշխատանքն ենք ներկայացնում մամուլի միջոցով, ինչը անհնար կլինի առանց մամուլի հետ աշխատելու։ Այնպես որ մենք անձամբ ես և մեր խմբակցությունը և մեր քաղաքական ուժը որևէ խնդիր չի տեսնում և ցանկանում է օգնել ազատ մամուլին, և նաև տեղին մամուլի բերանը փակելով ես անձամբ ես ցանկանում եմ օգնել նաև ձեզ ազատ մամուլին, որպեսի թացը չորիա չխառնվի, և մեր քաղաքացիները հստակ կարողանան տարանջատել, թե որոնք են նորմալ լրատվական կայքերը և լրատվամիջոցները, և որոնք են զրպարտություն, ատելություն տարածող լրատվամիջոցները։ Այդ նույնպես այդ ծառայությունը նույնպես լինելու է իոքուտ մամուլի և օգնելու է մամուլին, որտեղ այսօր մեր քաղաքացիները չգիտեն, հոդված են կարդում, չեն պատկերացնում, այդ հոդվածին հավատան, թե չհավատան, որտեղ նույն հաջողությամբ կարող է լինել ծայրիս, ծայրսուտ, ինչ-որ հոդված, որոնք ես ներկայացրեցի նոր վեցը նրանցից, և այդպես շարունակ։